իրականում նորմալ խելամիտ մարդը, առավել եւս քաղաքական մարդը, պետք է լավ պատկերացնի հետեւյալը. հանրության շրջանում արկա է մեկ հարցի պատասխան. Ինչու դավաճանվեց Հայաստանի Հանրապետությունը գործող իշխանությունների կողմից։ Դա Նիկոլ Փաշինյանը ուզի, դա Նիկոլ Փաշինյանը չուզի, դա մենք շատ ուզենք, թե չուզենք, դա լինի, դա այդ հարցը կա։ Ինչու՞ դա։ Այո, որովհետև բոլորը հասկանում են, որ եղել է դավաճանություն Հայաստանի Հանրապետությունը 30 տարի կարողացել է պահել Արցախը բուֆերային գոտիները հետը, Հայաստանի Հանրապետությունը 44 օրվա ընթացքում իր որդիների սերունդների զոհերի գներով վերջում էլ չկրակած տարածքները զիջեց Ադրբեջանին։ Հանրության մեջ այս հարցի պատասխանը բնականորեն կախված է, եւ դες վստահեցնում եմ, որ հանրությունը այդ հարցի պատասխանը ստանալու է, պարզապես ստանալու ձևերն են լինելու այս կամ այն տարբեր գործողություններով։ Եթե Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ հանրության մեջ սա մարես, եթե անգամ նորից եմ կրկնում, հանրության մեջ այս հարցի պատասխանը մարի, 5000 զոհերի ծնողների մեջից լինելու են մարդիկ, կամ արդեն 2000 այդ հազարավոր զոհերի ծնողների լինելու են մարդիկ, որոնք անձնական վրեժխնդրություն են անելու Նիկոլ Փաշինյանի իր ընտանիքի հետ։ Այո, նա իրեն տալ հայերին կամ կորցնել տարածք, մնալ իշխանության։ Անգամ Սերժ Սարգսյանի պարագայում էր, որ ասում էին, այդքան 400 հեկտարի մասին են խոսում, ասում էին, դա էլ էր անհնար մարսել, ինչպես եւ եղավ, այսինքն հնարավոր չի դու հայերինի դից ինչ որ մի բան տաս եւ դու մնաս։ Դե հիմա թող, ուրեմն իշքը պաթոլոգիկ բան իր վիճակ պիտի լինի կամ։ Դե թող հիմա, եթե սա դա չի մարս։ Դե թող հիմա Նիկոլ Փաշինյանը մտածի, որ ամեն ինչ անցել է։ Նախամ դա մեկ, երկրորդ, ով ասեց, որ ընդդիմության մոտ չի ստացվելու։ Լուրջ, հասկանու եք, ո՞նց կարելի է դրան լուրջ վերաբերվել։ Օրինակ, ո՞նց կարելի է Արամ Զավերի Սարգսյանի Շուշին գրավելուց հետո ու Շուշին գրավ հանձնողի դեմ չխոսալուց հետո լուրջ վերաբերվել որպես անգամ որպես անհատ։ Չի կարելի, չէ՞, այսինքն այդ մարդիկ ունեցել են Նիկոլի հետ այս դավաճանական պակտի ստորագրությունը, տակը իրենց ստորագրությունը դնել, ունեցել են 5% հնարավորություն, որպեսզի ինչ որ ձեւ ռեինկարնացիա ապրեն։ Բայց քանի որ մնալով սվերում 0% էր, դա ես հասկանում եմ, թե ինչու են իրենք հիմա նմանատիպ բաներ խոսում, կամ ինչ են կարծում, այսօր որ լուրջ գործարարա կարա մտածի, որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանի մնալու դեպքում ինքն ունենալու հնարավորություն իր բիզնեսը գոնե պահելու։ Մեզնից քաղաքական վտանգից բացի դու ուրիշ էքզիստենցիալ վտանգ չունես։ Դինեն մարդկանց որը, որոնք պատրաստ են քեզ սատկացնելու, այդ մարդիկ շատ են։ Եթե մենք չհանեցինք քաղաքական ճանապարհով Նիկոլ Փաշինյանին, սատկացնելու են, ու ոչ միայն իրեն են սատկացնելու, այդ մեծախոս պատգամավորներին են սատկացնելու։ Այդ թողիան չմտածեն, որ այն Ռուբինյան, Ռուբենն, Ալեն Սիմոնյան իրացել է սատկացնելու։ Ասեմ, դա շատ վտանգավոր ձևով են սատկացնելու։ Չլինենք մենք աշխատելու է տերորը, ու դա շատ ցավալի է լինելու։ Դրա համար, քանի մենք կանք, մենք երաշխիք ենք, որ Նիկոլին չսատկացնի։ Եվ քանի դեռ մենք կանք ու մենք տալիս ենք այդ երաշիքը, որ տղա ջան, արի դու գնա նստի, կապրես, ընտանիքդ էլ հետը դե աննան էլ նստելու սենց թե նենց, աննանը տեղ մեզ դերակատարումներին նա ռազմական հանցագործ է, գիտենք բոլորս այդ բունկերը, մարդու կնիք կնստեք, ձեր երեխեքին էլ պետությունը կերաշխավորի իրանց անվտանգությունը, մինչև 18 տարեկան են, ներկուցն են, չէ՞, 18-ից ցածր, այն մնացածն էլ կապրեն ձեր հետ գցած փողերով այնքան, ինչքան կարան, ոնց ինք դեր ասում։ Չէ, հայն ընտրանքը շատ վատ է լինելու։ Մենք չենք լինելու, հա, քաղաքականորեն։ Մեզ կբանտարկի, չգիտեմ, ասացի արդեն, բայց ես հատկացնելու եմ։